Ողջույն հարգելի հետևորդներ, այսօր խոսում ենք հազի մասին։ Հազը ինչու է առաջանում, չոր եւ թաց հազը ինչու է առաջանում եւ դեղորայքի մասին, որը որ մենք խմում ենք հազի դեմ, այսպես ասած, որովհետեւ հարցերը շատ-շատ են, որոշեցի հոլովակ պատրաստեմ։ Ես ունեմ մեկ եւս հոլովակ հազի վերաբերյալ, բայց տնական միջոցներին է վերաբերվում, կարծում եմ ձեզանից շատերը տեսել են։ Արագ ասեմ, թե հազը ինչ է։ Հազը պաշտպանական ռեֆլեքս է հարգելիներս, որը միտում ունի շնչուղիներից մաքրելու, դուրս բերելու օտար մարմիններն ու օտար նյութերը եւ ապահովելու նորմալ անցանելիություն շնչառական ուղիների, հա։ Եվ դասակարգումները տարբեր են հազի, ես դրա վրա չեմ անդրադառնա, ձեզ հատկապես ծանոթ կլինի հետեւյալ դասակարգումը. թաց հազ եւ չոր հազ, հա, ուրիշներից ասում ենք պրոդուկտիվ հազ եւ ոչ պրոդուկտիվ թաց, այսինքն խորխոտ հազ եւ հազ, որի դեպքում խորխ չկա, ոչ ման չկա այդտեղ, որ դուրս բերես։ Թաց հազը հիմնականում լինում է բրոնխիտների դեպքում, սուր եւ քրոնիկ լինում է, բրոնխադիլատացիաների դեպքում, երբ բրոնխները լայնացած են, եւ լինում է թոքերի տուբերկուլոզի ժամանակ հարգելիներս։ Հիմնական պատճառները, հա, խորխոտ հազի։ Չոր հազը լինում է վերին շնչառական ուղիների ինֆեկցիաների սկզբնական շրջանում, առաջի 3 օրը, հա, որ ինչ որ վիրուս է, վիրուսային ինֆեկցիա եք վարակվել վերին շնչառական ուղիների, առաջի 3 օրը 4 հազ է լինում որպես կանոն։ Հետո նոր ինքը վերածվում է թաց հազի եւ ընդհանրապես թոքաբորբի առաջի 3 օր, այսինքն վերին եւ ստորին շնչառական ուղիների հիվանդությունների սուր դեպքերի, սուր հիվանդությունների առաջի մի քանի օրը լինում է 4 հազ, որը հետագայում վերածվում է թաց հազի։ 4 հազը շատ անգամ այլ պատճառներ էլ իրականում ունի, բայց շատ չմանրանամ, էլի չեմ ուզում դա ծանրաբեռնեմ մեծ ծանր ինֆորմացիա, բայց ուզում եմ ստեղ ասեմ, հարգելիները, շատ կարևոր է, որ արտաթոքային, արտաբրոնխիալ պատճառները, այսինքն այն պատճառները հազի, որոնք որ թոքի ու բրոնխի հետ կապված չեն, սրանց մասին անպայման ուզում եմ, որ դուք տեղյակ լինեք, որ հասկանաք, այն շատ են գրում, ավ հիվանդ չեմ բան, բայց երկար է տևում հազը, տեսեք, ուրեմն ամենահաճախ պատճառը ոչ արտաթոքային, հա, հազի հետևյալներն են հարգելից, նախ դեղորայքները, որոնք որ դուք ընդունում եք, անպայման ուշադրություն դարձրեք, շատ դեղորայքներ, որոնք իջացնում են ճնշումը, կարող են առաջացնել նաև այդպես քրոնիկ հազ, հա, եւ ցիտոստատիկները նույնպես։ Հարգելիներ, արտա թոքային հազի պատճառ է նաև գաստրոէզոֆագիալ ռեֆլյուքսը, այդ ինձ շատ են գրում, բժշկի առավոտյան արթնանում եմ, հազում եմ, ստեղս ինչ-որ մի բան կուտակված է, ինչ-որ արտադրություն կա, բայց որպես այդպեսին հիվանդ չեմ վարակվել ինչ-որ վերին շնչառական ուղիների ինֆեկցիա։ Այս դեպքում սիրելիներս, հազի պատճառը գաստրոէզոֆագիալ ռեֆլյուքսն է, այսինքն ստամոքսի պարունակությունը, երբ որ հետ ավերադառնում դեպի որ կոր կերակրափող։ Սա կարող է լինել առանցին հիվանդություն, կարող է լինել ստամոքսի այլ հիվանդության պարզապես ախտանիշ, այնպես որ այդ դեպքում պետք է նաև գաստրոէնտերոլոգի, թերապևտի հետազոտություն։ Շատ անգամ առավել հաճախ պատճառներից կարող է լինել արտաթոքային հազի, ձախ փորոքի անբավարարությունը ու սրտային անբավարարությունը, որ մեր ժողովուրդը ասում է, այսինքն սրանք պատճառներ են հազի, որոնք որ բրոնխների ու թոքերի հետ առնչություն չունեն։ Հիմա մի փոքր դեղորայքի մասին ասեմ, հարգելիներս, եւ բուժման դեպքում ինչի վրա ուշադրություն դարձնեք, երբ որ դեղեր եք խմում, հա, հազի։ Նախ, եթե ոչ բժշկական բաժանում անեմ դեղորայքների, հազի համար նախատեսված դեղորայքները երեք մասի բաժանենք։ Մի մասը, որը խմվում է թաց հազի համար, այսինքն խորխը դուրս բերելու, հեշտ դուրս բերելու նպատակով, մի խումբը չոր հազի համար, այսինքն հազը ուղղակի ճնշում ենք, հազի ռեֆլեքսը, հա, եւ մի խումբ պրեպարատներ ուղղակի լայնացնում են բրոնխները ու այդպիսով անցանելիությունը մի քիչ ավելի լավացնում են, հա, եւ հազնելը հետեւաբար ավելի մարում, սա հիմնականում քրոնիկ դեպքերի համար է, այս բրոնխալայնիչները, այսպես ասած։
Հարգելիներս, ուզում եմ ձեզ հիշեցնել, որ sonahayrapetyan.am կայքը իմ պատրաստ է, կարող եք Google-ում հավաքել sonahayrapetyan.am եւ կմտնեք մի շատ լավ կայք, որտեղ ձեզ սպասում են բազմաթիվ հետաքրքիր, օգտակար, կարևոր է ինֆորմացիա, այնտեղ կարող եք անցնել հոգեբանական թեստեր, կարող եք հաշվել ձեր մարմնի զանգվածի ցուցանիշը, այնտեղ ավտոմատ բանազելա տեղադրված եւ կարող եք իմանալ ձեր իդեալական քաշը ինչքան պետք է լինել եւ այժմ որքան է ձեր ճարպակալման աստիճանը կամ միգուցե հավելյալ քաշ ունեք։ Տեղադրեք թվերը, բայց գիտեք ինչ, տեղադրեք կիլոգրամներով արտահայտված ձեր քաշը, հասակ արտահայտված մետրերով, օրինակ եթե դուք 174 սանտիմետր հասակ ունեք, դա հավասար է 1.74 մետրի հարգելիներս, դա այդ թվերը պետք է տեղադրել, որպեսզի ճիշտ արդյունք ստանալ։ Եվ կարող եք կարդալ բազմաթիվ հոդվածներ, ես չեմ ասում, որ կարող եք ձեռք բերել քաշի իջեցման սննդակարգը ու զեղչով, մինչև տարվա վերջ տոնական զեղջեր եւ քաշի իջեցման եւ մյուս սննդակարգերի միջայլոց նորություն է նաեւ հղիների սննդակարգը եւ ժամանակի ընթացքում իհարկե լինելու են նաեւ այլ սննդակարգեր, այնպես որ անցեք, անցկացրեք հետաքրքիր եւ օգտակար ժամանակ։ Տեսեք, այն դեպքում, եթե կա թաց հազ, խորխոտ հազ, երբեք չի կարելի խմել դեղորայքներ, որոնք նախատեսված են չոր հազի համար, եւ հակառակը։ Այդ պատճառով, սիրելիներս, ինքնուրույն դեղորայք երբեք հազի համար մի ընտրեք, շատ անգամ եմ ես ձեզ ասել։ Եվ բացի այդ, շատ վտանգավոր է նաեւ երկուսը միասին խմելը, երկու խումբ դեղերը միասին խմելը։ Ինչին ուշադրություն դարձնեք, տեսեք, դարձրեք, եթե դուք խմում եք հազը, խորխը մաքրող, սենց ասած, հա, խորխը հեշտ դուրս բերելու համար նախատեսված դեղորայքներ, ստեղ շատ կարևոր մի բան կա, դեղորայքը խմելուց 2-3 օր հետո սկսում է հազը շատանալ, ժողովուրդ, ես նորմալ է, ինչի, որովհետև խորխը կամ ջրի կանում է, կամ ծավալով շատանում է, հա, կապված դեղորայքի խմբից, այդ խորխը բնականաբար պետք է դուրս գա, որպեսզի դուրս գա անհրաժեշտ է հազ, այդ նորմալ է, որ հազը շատանում է, որովհետև շատանում է խորխը, եթե հազը շատանում է, խորխի դուրս բերում չկա, այստեղ նոր պետք է մի հատ էլ զանգ տաք կամ այցելեք ձեր բժշկին, բայց եթե հազը շատ է, դրան զուգահեռ դեղորայքից խմելուց հետո դրան զուգահեռ խորխն էլ է շատ, անպայման պետք է ազատվել այդ խորխից ու նորմալ է, որ այս դեպքում հազը շատանում է, լավ, ինչ վերաբերվում է, ինչ պետք ասեի, հա, ինչ վերաբերվում է հազի համար դեղորայք խմել թե չխմել, սիրելիներս, ես ձեզ ասեմ հետևյալը, չգիտես ինչի բոլորին, բացարձակ բոլորին թվում է, եթե կա հազ, միշտ պետք է դեղ խմենք, ժողովուրդ, այս մասով նույնն է տենդի վերաբերյալ, հա, մարդիկ մտածում են, եթե կա ջերմություն 7.5-7.6, հա, մինչև 8 ջերմությունը նույնպես կարիք չկա իջացնել, որովհետև դրանք օրգանիզմի պաշտպանական ռեակցիաներ են, ուրիշ բան, եթե այդ հազը ձեզ հյուծում է, տեսեք, օրինակ երեք մի քանի զանգեր եմ ստացել, ասում եմ բժշկի, օրը տես մի 3-4 անգամ հազում եմ, ժողովուրդ, այս հազի դեպքում կոնկրետ հազի դեղորայք խմել պետք չի, հասկանում եք, անհրաժեշտություն չկա, որովհետև այդ հազը մեզ պետք է, այդ հազի միջոցով ենք մենք ազատվում այդ նյութերից, հասկացեք, խնդրում եմ, ուրիշ բան, եթե այդ հազը արդեն դառնում է դեստրուկտիվ, արդեն քայքայիչ ազդեցություն է ունենում, արդեն հյուծում է մեզ, հա, եթե հազը խիստ ինտենսիվ է, նոպայաձև է, ու մի կարևոր բան, եթե 4 շաբաթից ավել է տևում հազը, այսինքն սուր չի, հա, ինքը ենթասուր եւ քրոնիկա, այս դեպքում սիրելիներս արդեն կարիք կա միատրանգեն հետազոտության, պարտադիր, մի քանի կարևոր բան ասեմ, որը դեղորայքի հետ առնչություն չունի, բայց շատ կարևոր է, ուշադրություն դարձրեք այն հանգամանքին, որ հիմնականում հազերը առաջանում են, ունեն իրենց սեզոնայինությունը, ճիշտ է, որովհետև համապատասխան վարակների շրջանում առաջանում է հազ ու շատ դեպքեր վարակ անցնում է, հազը պահպանվում է, ուշադրություն դարձրեք տարածքներում փոշոտվածության աստիճանին, փոշին
այն գործոնն է, որը հազը ինտենսիվացնում է, սիրելիներս։ Այսինքն ամեն օր տանը պարտադիր կատարեք խոնավ մաքրում և պարտադիր օդափոխեք տարածքը։ Երկրորդ օդափոխության առումով նաև անպայման այս սեզոնին զբոսնեք պարտադիր, ինչի, որովհետև երբ որ մենք թթվածին ենք շնչում, նույնիսկ եթե բրոնխներում ու թոքերում որոշակի ինֆեկցիա կա, այդ թթվածին, մեծածավալ թթվածին շնչելը թույլ չի տալի, որպեսզի այդ բակտերիաները եւ վիրուսները շատանան եւ մի տեսակ ստատիկ ազդեցություն ունենան, այսինքն թույլ չի տալի նաեւ, հա, հենց ստատիկ ազդեցություն, թույլ չի տալի որ բազմանան եւ հետեւաբար եթե չեն բազմանում, նրանց աճը կանգնում է, հիվանդությունը հետազարկանում, պարզ է։ Այսինքն զբոսնում ենք, շատ կարևոր է, ինչքան էլ որ հազը ինտենսիվ անպայման մաքուր օդ ենք շնչում, ժողովուրդ, եւ երրորդ կարևոր բանը, ուշադրություն դարձրեք տան քիմիական մաքրող նյութերին, հարգելիներս, այդ ձեր ամանը լվացող հեղուկին, այդ փոշիներին, լվացքի համար նախատեսված լոգասենյակի այդ քիմիական նյութերին, դրանք բացի են, որ կանցերոգեն են քաղցկեղածին, նաև ալերգեն են, առաջացնում են ալերգիկ հազեր, եւ շատ հնարավոր է, այո, որ եթե դուք ինչ-որ ինֆեկցիա վերին շնչառական ուղիների հիվանդացաք, հետո լավացաք, այս գործոնները մի տեսակ թույլ չեն տալի, որ այդ ալերգիկ ֆոնը անցնի, այսպես ասած, լավ։ Եվ հետևաբար հարգելիներս, ինչ եմ ուզում ասել, եթե կա հազ, պարտադիր մի հատ բժշկի խորհրդատվություն վերցրեք, բայց սիրելիներս, ես ձեզ տալիս եմ հետևյալ առաջարկը որպես ինդիկատոր, փորձեք հասկանալ այդ հազը, որ դուք ունեք ձեր կյանքի որակի վրա ազդում է, թե չէ, անպայման չի հազի համար դեղ խմել, հավատացնում, որտեղ հազը որևէ հիվանդության ախտանիշ է եւ անհրաժեշտ է ճիշտ ախտորոշել եւ բուժել այդ հիվանդությունը, միգուցե ընդհանրապես հազի, այսպես ասած, բուժման համար, ինչպես ասել եմ, կրկնում եմ, միգուցե հազի համար նախատեսված դեղորայք պետք էլ չի որ լինի։ Իմիջայլոց չոր հազի պատճառ ու քրոնիկ, այսինքն 4 շաբաթ եւ ավել տևածող հազի պատճառ կարող է լինել նաեւ ուռուցքը, այնպես որ այդ է պատճառը, որ ասում եմ, չեմ ուզում շատ հերթով թվեմ ինչ, բայց եթե որևէ հազ տևում է 4 շաբաթ եւ ավել, անպայման մի հատ ռենտգեն հետազոտություն ամենաքիչը գոնե անցնում ենք, լավ։ Երեխաների մոտ հաճախ օտիկները ուղեկցվում են 4 հազերով եւ շատ անգամ որ նայում ես ոչ մի բան չկա, մաման ասում է, չէ, այդպես չէլ, անցել է հիվանդությունը, բայց շարունակում է հա քխ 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 քխ, շատ անգամ անպայման մի հատ լոր հետազոտություն անցկացրեք, հա, լոր բժշկ կթողնայի, որ շատ անգամ օտիկները երեխաների, այսինքն ականջի, հա, ներքին իջին ականջի բորբոքումները հիմնականում առաջացնում են 4 հազեր երեխաների մոտ, մեծահասակների մոտ նույնպես կարող է այդպես այդպիսի սիմպտոմով դրսևորվել, բայց հաճախ երեխաների մոտ։ Այսքանը հարգելիներս, ես ձեզ թվարկեցի բոլորեն կարևոր կետերը, որ անթատ հարցերը այս հավաքվել էին, հա, այդ պատասխանները տվեցի, ես ձեզ ինչ եմ ուզում ասել, ուզում եմ ասել, որ բաժանորդագրվեք անպայման, լայքեք իմ հոլովակը, ես շատ կարևոր է նաև անցեք իմ կայք Սոնահայրապետյան կետեյեմ, որտեղ որբազ մաթիվ հետաքրքիր և օգտակար ինֆորմացիա է ձեզ սպասվում։ Բոլորին մաղթում եմ առողջություն։